Իսկապես news բոլոր մամուլի ասրիստեն, որը ես մասնակցել եմ, շատ ավելի լրագրողներ են եղը։ Ես այսօր կարծում եմ, որ այս անտարբերությունը հատկապես արտաքին քաղաքական հարցերի նկատմամբ պայմանավորված է այն ընդհանուր մբռնումով, որ Հայաստանը օստի ճանաբար դա դաթարում է լինել միջազգային իրավունքի սուբյեկտ ենթակա այսինքն այդ միջազգային հարաբերությունների մեջ խաղացող ըստ էությամն այսօր նույն հայ-թուրքական հարաբերությունները շատ ավելի սկսել են դիտարկվել արևմուտք Թուրքիա, Ռուսաստան-Թուրքիա, Ամերիկա-Թուրքիա, անգամ քրդեր եւ թուրքեր հարաբերությունների դաշտում, քան Հայաստան եւ Թուրքիա։ Այնինչ Հայաստանը ես կարծում եմ, պիտի առաջնային դեր ունենար եւ այս 100 ամյա տարելիցը, այս ցեղասպանության պիտի առիթ լիներ մեզ հնչեցնելու մեր պահանջները մեկ անգամ եւս ամրագրելու մեր իրավունքները։ Ա, Ցավոք պիտի ասեմ, որ իմ կարծիքով մենք այդպես էլ չենք կարողացել եւ կարծում եմ, քանի որ 100 օրից քիչ է մնացել, չենք էլ կարողանա լուրջ հաթ ներկայացնել հարուամյակի ար, արիթով ինձ համար ցանկացած որևէ հայտարարություն նամակ պատասխան որպես հիմնական ճափորոշիչ պիտի լինի այն առանցքային հարցը որով ես տարիների վեր զբախվում եմ որն է եղել ցեղասպանության եղ բուն նպատակը ցեյան Թուրքերին։ Իմ համոզմամբ դա եղել է մեր հայրենիքի բռնա զավթումը։ Այսինքն ժողովրդին կոտորելը եղել է, է միջոց, որով իրենք ուզում էին հասնել իրենց բուն նպատակին։ Եվ այստեղ շատ կարևոր հանգամանք է, որ Հայաստանի հանրապետությունը ոչ միայն partavore որպես համայն հայության հայրենիք, այլ հայոց պետականություն այդ հարցը ճանջեցնել։ Այլ նաև չմոռանանք, որ Հայաստանի Հանրապետության տարածքի մի zgali մասը, ես ուզում եմ շեշտել, որտեղ հայկական տարածքի կամ հայ հայկական պատմական հայդենիկալ Հայաստանի Հանրապետության տարածքի, այսինքն այն տարածքի, որը իրավական փաստաթղթով ճանաչվել է Հայաստանի Հանրապետության մաս, առ այսօր բռնազավթված է մեր հարևան Թուրքիա Հանրապետության կողմից։ Հետևաբար, եթե մենք անդրադառնանք ավելի մի կոնկրետ հարցի Էրդողան- Սարգսյան համակարգությանը, պիտի ասեմ, որ այո, իհարկե պիտի Սարգսյանը մերժեր, ճիշտ արեց մերժեց, բայց նա պիտի հնչեցնել նաև մեկ այլ միտք, որի մասին ես խոսեցի, այսինքն որ միայն պատասխանը չպտիլն էր, այլ նաև պիտի լիներ այն մեգադրականը, որ իրեն հravirում է մի երկրի նախկա գա մի երկրի, որը առ այսօր բռնազավթված է, բայց Հայաստանի Հանրապետության տարածքը, որտեղ եթե մենք 100-ամյակի ընթരാճ այդ միտքը չհնչեցնենք, ապա մնացած բոլոր միջոցառումներն ու եւ ձեռնարկները դառնում են անիմաստ։ Գիտեք, երբեմն հաղորդակրություն է սկարթում, այսինքն՝ պիտի համերգտա 100-ամյակի առիթով, այնինչը պիտի սպորտային միջոցառում կազմակերպի 100-ամյակի առիթով Չկի դեմ ինչքանով է նախ դա ընդունելին նման միջոցառումները կապել եգերնի ցեղասպանության հետ, որտեղ դա այլ ոչի, այլ բնույթի բնույթի իրադարձություն է, բայց այնուհանդերս դա իր բնույթով մշակութային ձեռնարկներ են սրանք։ Անկամ գիտական այն ձեռնարկները, որոնք եղել են եւ նախատեսում են, ըստի զբավարար չեն իրենց ընդգրկումով և հատկապես իրենց այսպես ֆունդամենտալ հետ асоցացիան առնումով օրինակ հոլոկոստի վերաբերյալ կան բազմաթիվ հիմնարար բազմահատոր հանրագիտարաններ, աստատախտի ժողովածուներ։ Իրցօք 100-ամյակի առիթով մենք ունենանք, չի դեմ, քառատոր կամ հնգատոր բազմալեսու հայոց ցեղասպանության հանրագիտարան։ Չեն ունենա։ Իս մնացած, գիտեք, մի քանի գիրկավել տպելը, գիր մի քանի ցուցանձ ավել պել, ցուց crowded, դավել, քաղ քան պակաս, դա քանակային փոփոխություն է։ Մենes ամեն անհրաժեշտ են vorakakan փոփոխություններ։ Այսինքն գիտական աշխատում vorakakan լուրջ հետազոտություններ, որոնք առայեսօր չեն արվել, իսկ քաղաքական աշխատում այն իրավական փաթեթի առաջադրումը եւ մտքերի հնչեցումը, որը կարծում եմ հենց զսուցեղասpanության հարցի լուսման մայրուղին պիտի լինի ես արդեն նշեցի որ հայթուրքական հարաբերությունները դիտարկվում են տարբեր հարցությունների վրա հետեւաբար ուես դրա մասին տարիների վրա եմ խոսել անկախ այն բանից մենք կհնչեցնենք մեր տարածքային իրավունքների հարցը դա մեջտեղ է գալու Ես ոսում եմ կանխելով պատասխանել շատ հարցերի, որտեղ մշտապես այսպիսի հարցեր կա, որ արդյոք դրա հնչեցումը չի վտանգի հայ-թուրքական հարաբերությունները կամ չի սրի։ Գիտեք, նախ հայ-թուրքական, այսինքն Հայաստան-Թուրքի հայ հարաբերությունները որպես այդպեսին չկա։ Կա դիմակայություն, ես կասեմ ոչ մինչև ճշտմական վերաբերմունք Թուրքիայի կողմից Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որը դրսևորվել է եւ դրսևորվում է Հայաստանի անորինական շրջապակումով։ Ադրբեջանի անվերապահ աջակցությամբ բոլոր ձևերով, բոլոր մակարդակների վրա եւ ամենուր՝ լինի զենքով, քաղաքականությամբ, դիվանագիտությամբ, հոկեբանական աջակցությունը այդ ամբողջը եւ Հայաստանն նկատմամբ պաշտապես ճշտամիտ կողորցությունները։ Հավաստիացնում եմ ձեզ, եթե վաղը Թուրքիան հնարավորություն ունենա ոչնչացնելով հայոց պետականությունը, առանց համաժեք պատասխան ստանալու եւ իր համար առանց լուրջ քաղաքական ռազմական տնտեսական հետեւանքների դա կանի եւ պարտադիր չի, այսինքն ինչ որ արիթ մենք տանք թե ոչ, արիթ միշտ կա։ Միշտ կա խարիթը, եթե ուրիշ բան չլինի, Ադրբեջանի այսպես կոչված ճակերտների մեջ 20% օկուպացիան բավական որ կդնի հարցը եւ կասի, կամ արիթներ միշտ կարելի է ստեղծել։ Իսկ հնչեցնելով այն հարցը, որ Թուրքիան հանդիսանում է Հայաստան նկատմամբ օկուպant երկիր, ես ընդհակառակը կարծում եմ, որ մենք դրանով ավելի կամրապնդենք մեր անվտանգությունը, որտեղ աշխարհի վերաբերմունքը այլ կլինի, այսինքն թուրքիայի ովորևէ volontà ընդդկացություն Հայաստան նկատմամբ կնկալի որպես օկուպant երկրի կողմից դժացած երկրին բարտադրելու իրավունքներից հրաժարում, որը կա, որը ստացի նա անում է հետևաբար 100-ամյակը որպես այդտիսին իհարկե ինքը խորթանշական է, բայց հարմար առիթ է։ Տեսեք турքերը ինչ են անում։ Իրանք հստակ հասկանում են, որ որպես տարելից դա կարևոր է, եւ Գալիպոլիի ճակատամարտի 100-ամյակի նույն ընդ տոնակատարությունը նույն ապրիլ 24-ին հենց սա ցույց է տալիս, որ ու իրենք ուզում են ստվերել մեր բոլոր այս միջոցառումները, այսինքն, իսկ ինչու են ուզում ստվերել, որտեւ հասկանում են, որ դա կարևոր է եւ պետք է անել։ Մինչեւ այս տարի Թուրքերը իհարկե ամեն տարի նշել են Գալիպոլիի իջակատը մարտին եւ բայց դանեն մարտ ամսին։ Այս տարի միակ տարին է, որ այն կանում են ապրիլին եւ ապրիլի 24-ին եւ գիտեք, բազմաթիվ հราวերներ են ուղարկել շատ երկրների ղեկավարների 100 եւ ավելի երկրների եւ զգալի թվով արդեն ստացել են պատասխաններ, որ պիտի մասնակցեն, որ նշանակում է սա, մասնակցելով նույն օրը Թուրքիայի գազագերբած միջոցառմանը, նրանք այստեղ չեն լինի։ Նույն ցevi, եթե մենք վերցնենք աշխատային ոլորտը, տեսեք, ամենཐաթ խոսակցություններ գնացին, ինչ որ մի վերցնենք, ասենք կինոմատոգրաֆիան, ֆիլմ նկարահանելու մասին եւ այլն, անուններ ամենཐաթ տրվել են ինչ որ բաներ բայց հայաստանի հանրապետությունը այդպես էլ ոչինչ չարեց։ Ես չեմ խոսում ուրիշ երկրների մասին, գիտեք, Գերմանիան ֆիլմը նկարահանել, Միացյալ Նահանգներում ֆիլմը նկարահանել, բայց դա մենք չէ կարել։ Դա ոչ մեր շնորհքն է, ոչ մեր մեղքը, բայց որպես պետություն ու ենք մենք։ Այսինքն, քննեմ։ Պապան պատանայը դուք նշում եք, որ եթե Թուրքիան ու զեննա, ուրիշ ինչ որ կոնֆլիկտներ իրականացներ, ավիք պետք չէ։ Հիմա, քանի որ վիճակը որպեսserverId, чтоб мы оттут найев нов кадз առաջ բարձվեց, որ երկու հոգի եւս նամակ դիվերսիայի հետեւանքով ցողի դարձել ռեկական կողմից ու նաեւ նամակը ģյումրիի դեպքերը թուրքական զերագիրեն շատերը տեսնում 100-ամյա տարեվից էս ամբողջ միասին վերծրած ինչքանով է այսօր այդ հարցը օրախնդիր դարձել հայաստանի համար եւ ինչ պետք է անել ոչ թե մտածենք վախենալով հա կարողա ինչ որ բան արդյունք մենք ինչ կարող ենք անել ուրեմն այս աննախադեպ ակտիվացումը ադրբեջանի ես կարծում եմ պայմանավորված է հայաստանի քաղաքական մեկուսացմամբ որը հետևանք է հայաստանի անդամակցության եվրասիական տնտեսական միությանը ասեն ակնայթեր եւ սա մասին ես ելեմ ասել շատերն են ասել եթե մենք դառնանք մի միության անդամ հասենք ռուսաստանի հետ մենք իբր դեր քենք բերում ռուսաստանին որպես բարեկամ բայց մենք հակադրվում ենք մնացած ամբողջ աշխարին եսա պիտի հստակ դիտակցենք այսինքն մենք ունենք այդքան ռեսուրս դիմակայելու ամբողջ աշխարին ռուսաստանը չի դիմանում այսօր տեսեք ռուսաստանը ինչ օրերան գցել այսինքն ռուսաստանի կանխատեսումներով իր տնտեսական աճը այս տարի դնելուա զրոյական ամբողջ նվազագույնն չննան, լավագույն դեպքում ռուսաստանը կմնա նույն փանիվ այդ կորուսները հաշակական։ Բայց եթե ռուսաստանը չդիմանու, մենք ոնց կարող ենք դիմանալ։ Այն են պարագա, երբ ռուսաստանը մեզ չի օգնում։ Հետևաբար էս ամբողջը գիտակցում ադրբեջանը, որ մեր ցիկունքին չկա այլևս արևմուտքը։ Այն զսպիչ ուժը, որը անթադ մատեր ཐապտալիս Ալիևի վրա, դուք կարծում եք ինչա, ռուսներն էին միայն զսպում Ալիևին։ On evenly ավելի շատ զսպում էր նույն բրիտիշ պետրոլյումը, ամերիկացիներն էին զսպում եվրոպացիները՝ մատཐាប់տալով, որ հագից այդ հետ կնստես։ Այսօր էլ ጣልեվս մատը չկա ཐապտվող։ Եվ մեզ ալևս նույն արեմուտքը չի տալիս ոչ ֆինանսական, ոչ ռազմական օգնություն, որը տալիս էր։ Եվ ես ամբողջ հետևանքս սխալ քաղաքականության մեր միակողմանի։ Ինչ պիտի անենք։ Գիտեմ, ինչ կարող են կանել, բայց շատ པարզ է ստեղծել այլ ընտրանքներ, վերականգնել խախտված հավասարակշռությունը։ Այսինքն աշխարհը պիտի Հայաստանը ընկալի որպես պետություն, որը պիսի ուզենա այդ պետությանը աջակցանել։ Եթե Հայաստանը ընկալում են որպես Ռուսաստանի ցայրագավառ, որևէ մեկը Ռուսաստանի ցայրագավառին չի աջակցելու, կամ եթե Հայաստանը ընկալում են որպես Ռուսաստանի շահերի սпасարկու, նորից որևէ մեկը Հայաստանին չի աջակցելու։ Ձեզ դե ծավալ գիտեք որ նաեւ Գյումրիի դեպքերը դուք հիշեցիք Անկամ մեր դաշնակիցը Ռուսաստանը սկսել է մեզ անկալել որպես իր ցայրագավառ Ուրեմն Ռուսաստանի քաղաքացին հանցագործությունն է կատարում Հայաստանի հանրապետության տարածքում Հայաստանի հանրապետության տարածքում ոչ թե ռազմաբազայում Հարցը դրվում որ նա պիտի դատվի Ռուսաստանի հանրապետության Ռուսաստան դաշնության քրեական օրենսգրքով այդ ո՞ր, որ միջազգային կոնվենցիայի կամ ո՞չ երկողմ համացայնագրի հիման վրա Հայաստանի հանրապետության տարածքում գործում է Հայաստանի հանրապետության քրեական օրենսգիրքը ռուսաստանի քրեական օրենսգիրքը գործումა ռուսաստանի դաշնության տարածքում ու նա իրար ամերշ լուրեր կան ոնցորդես վերջում սկսել են խոսալ որ իբր ներկա բանը հայաստանի քրեական օրենսգրքով ֆիտինի որտեվ շատ իրավալ ամերջա պիտի դատվի հայաստանի տարածքում էצב հայ տարածքը բայց հայաստանի տարածքը դեռ չի նշանակում հայաստանի օրենք այսինքն սпасենք տեսնենք եթե մեղադրանքը կներկացվի հանուն հայաստանի հանրապետության եւ այդ հանցագործը կդատվի հայաստանի հանրապետության քրեական օրենսգրքով նշանակում է մեր ինքնիշխանությունը սուվերենցիetàի չի ոտնահարել Եթե նա Հայկարց կդատվի Ռուսաստանի օրենքներով, ուրեմն շատ ավար Ռուսաստանն է Հայաստանն անկալում որպես Ռուսաստան։ Այդ դեպքում ի՞նչ են ենք մենք ուրիշներից ուզում, այսինքն։ Եվ մերոնք էլ չեն բողոքում, դա էլ շատ հետաքրքիր բան է։ հետաք Ասում են, մենք մտել ենք ռուսների հետ բանակցությունների մեջ, որ ներգրավենք բանին տաշխատավոստը այդ ռուսները պետք է գային խնդրեն ձեզ որ արդյոք կարող ենք մենք, մենք մեր ներկայացուցիչին ուղարկենք մեր քաղաքացուն իրավական օգնություն ցույց տալու համար եւ ոչ թե մենք պետք է դրանց խնդրենք շնա, այս ամբողջն է այս ամբողջ աշխարհը տեսնում է ես հուլիսին միացյալ նահանգներում շատ բարձրաստիճան պաշտոնյաների հետ քննարկումներ եմ ունեցել Եվ դրա մասին ես հետագա ասումսներում ասել եմ, հնչեց այդ հարցը։ Արդյոք կարող ենք դիտարկել Հայաստանի Հանրապետությունը որպես անկախ պետություն այսօր։ Փուլիսին, երբ որ գնում էր բան, դրանից մի քանի ամիս հետո Իրանում, որը լրիվ հակարակ, այսինքն, չէ՞, քաղաքական մեջ քաղաքական, այլ քաղաքական դաշտում, նորից այդ հարցը հնչեց։ Իսկ այս կան աշխարը, փան, այսինքն գունային մարդիկ, ովքեր պրոֆեսիոնալ զբաղվում են քաղաքականությամբ, իրենց համար լուրջ հարց է արդեն որովհետև պետություն այդ չի նշանակում դրոշ, հիմ, չգիտեմ, նախագահ կամ ինչ որ է ձև բանը, դա նշկում է ռեալ քաղաքականություն, այսինքն քաղաք արդյոք դու ինքնուրույն ներքին եւ անկախ արտաքին քաղաքականություն կարող ես վարել թե ոչ Եթե ոչ ուրեմն հართան չես։ Այդ բցալ բխող բոլոր այդ ամբողջ հետևանքները, այսօրվա այս ակտիվացումը եւ այսօրվա արյունը այդ զոհացների, որը ցավոք սրտի, գալիս է այն marked կղղճի վրա, ովքեր որ այս քաղաքականությունը իրականացրին եւ իրականացնում են։ Ել չեմ ասում ռազմական առումով էլ էլ ստացվում, որ ուրեմն մեր այդ ամբողջ գովական դիրքերը, սահմանային, խիստ խոցելի են իսկ խոսել են։ Թուրքիան կարող է հիմա ազատ մտնել։ Չէ, Թուրքիան չի կարող, եթե ռազմական հարցակման մասին է խոսքը, Թուրքիան դամար ես չեմ ասացի, եթե կարողանար առանց քաղաքական հետևանքների։ Չի կարող, որտեղ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, մի մոռացեք։ Թուրքիայի բանակը այսօր վերահսկվում է ՆԱՏՕ-ի կողմից սկսած հետախուզությունով։ Թուրքիան 4-ը բանակ ունի, մեր դիմաց կան դասի երրորդ բանակը, որը ՆԱՏՕ-ի ենթակայության տակ դակա, է։ Թուրքիան մի ազատ բանակ ունի, դա առաջին բանակն է, Էգեյանսովը, որը Հունաստանի դիմաց է, այսինքն ասես դա երկու ՆԱՏՕ-ի անդամ երկր հավասարակշիռ։ Այդ ձև հեշտ չի Թուրքիայի համար այդ ամբողջը անել, բայց Թուրքիան իրականացնում այլ քաղաքականություն։ Նա Ադրբեջանի ձերքերով այսօր իր այդ քաղաքականությունը իրականացնում որ ադրբեջանի միջոցով նա իրականացնում է։ Եվ այստեղ Ղարաբաղի խնդիրը չի։ Եկեք մի բան հստակ հասկանանք, հայ ադրբեջանական դիмакратыան հիմքում այսօր ալևս Ղարաբաղը չի։ Սա թուրքական մտեցումն է վերածնելու հայոց պետականությունը ընդհանրապես։ Հես այստեղ Ղարաբաղի հարցը չի, եւ սխալ քաղաքականությունն է նպաստանում դրան։ Այսինքն են, հավով շինչան կմետացել պետականություն։ Տնտեսապել, սկայքալ երկիրը, խրախուսել արտագաղթը, երկրին զրկել ազգային արժեքներից, ան քաղաքական նպատակներ երկրից չհետապնդի, այսինքն վերացել ինչ որ մի վարչա տնտեսական միավորի, թույլ, տկար, առանց կանքի, առանց բարոյականության այդ նշանակումը պետականության զրկելի վերջո պետությունը դա որոշակի debate-ի իրավական ձևակերպումներից որոշակի տնտեսական եւ, և ալհիմքեր պիտի ունենան։ Գիտեք, եթե մարտի քաղաքական գործիչները այս մանրամասները իմանան, մի միգուցե մտածեն, որ Թուրքիայի կողմից ոչ մախուր խաղ է կնում։ Բայց եկեք ընդունենք, որ աշխարի մեծ մասը դունավ քաղաքական գործիչները այս մանրամասները չգիտեն եւ իրանք պետք էլ չի։ Իրանք ինչ գիտեն։ Իրանք գիտեն մի բան, որ այսօր Թուրքիան ձերքա մեկնում հայերին։ Тоս այդ նամակին սիրունա, չէ՞, sense գրած որ Մորանա անցյալը, իրար այդ հաշտ ապրենք 800 տարի լավ են եղել եղբայրបាន եղ եղ, եղ, եւ այդ ված հայերը մերժում են այդ լավ առաջարկը։ Ինչոր խփնված հայեր են ֆիքսվել են ինչ որ անցյալի ված բաներ վրա, են, ասենքան եվրոպական մտածողության մեջ նայել ապագային դա դրական է, միտումա։ Նայել անցյալը եւ այդ անցյալի վերքերը փորձելը բացական է։ Հիմա Թուրքիան ըստ էության այդպես է ներկայացնում։ Եվ եթե մենք չենք բացատրում աշխարհին, որ մեր խնդիրը ցեղասպանությունը չի, ա, ճանաչում ենք, չենք ճանաչում, այլ ցեղասպանության հետևանքները, այդ ցեղասպանություն հետև ունեցել է հետևանքներ, որոնք առ այսօր ազդում են մեր վրա։ Այսինքն և, մենք տտեսապես թույլ ենք տարբեր պատճառներով, նայեն պատճառով, որ մեզանից խլել են դրա հիմքը։ Իսկ այն հողն են խլել, յելքն են խլել դեպիցով, այդ տնտեսական հիմքն են խլել, իլ չեմ ասում մարդկային ռեսուրս են, այսինքն այդ, այդ ամբողջը, եթե չենք բացատրում աշխարհին, եւ ասում են, քանի որ քանի դեռ այդ խնդիրները չեն լուծվել, չի կարող լինել իսկապես արդար հաշտեցում, չի կարող լինել հարաբերություն, մենք հենց պատրաստ։ Ես պատրաստ եմ Թուրքիի հետ հաստատելու եղբայրական հարաբերություններ եղբայրական են ո՞ր հարաբերությունները, որոնք արդարություն են մեհիմքում։ Իսկ հենց թողնեք եղբայրաբար վերադարձնի ինձանից խլածը, լինում են, չէ, եղբայրն է, վիճում են, ինչ որ խնդիրա, ասի ներողություն եղենա, ես չեմ արել։ Իմ nachtiner-ն են արել Data Part-ի, այ ո՞նց որ Գերմանիայու հрийաների հարաբերությունները, չէ։ Data Part-եցին, հատուցեցին, հատուցում են ամեն հարցովը օկնում են։ Որևէ երկիր քիչ երկիր կա։ Միացյալ Նահանգներ երবি առաջնայինն է, բայց երկրորդը Գերմանիան է, որ իսրայելի թիկունքին ակնկած։ Դե իսրայելը հոլոկոստի ժամանակ գոյություն չուներ, բայց մանը։ Եթե Թուրքիան կանգնի մեզ թիկունքին մեզ աջակցի օգնի եւ վերադարձնի մեզ անից խլվածը, կարող է կարողա, մենք չգիտեմ, դիժենք խփնված են, ենք, բան ենք, որ հետները չաշտվենք։ Իսկ դրանք ասում են, գիտեք ինչա։ Լավ են կարել, կոտորել ենք բեռնաբարել ենք, խլել ենք, այսօր էլ ձեզ շրջա փակում ենք, ձեր թշնամնալ զինում ենք, բայց այտ ամբողջը եկեք մոռացեք, ասեք որ դուք բանեք։ Այդի արդեն ուльтиմատում է։ Դա բան չի ուльтиմատ, բայց ցավոք սրտի բնականա իրանց այսպես սած փաթեթավորումը սիրուն է։ Այդ նամակի զայնել հնչելա, հնչեղա։ Վստահ եկեք որ Էրդողանի նամակի մասին 10 անգամ, եթե ոչ 100 անգամ ավելի մարդ կիմանա, քան Սերժ Սարկիսյանի պատասխանի մասին։ Սա էլ կա։ Ես երբոր տարիների վեր ընդդում էի, որ մեր դիմակայությունը Թուրքիայի հետ պիտի քաղաքական դաշտից տեղափոխվի իրավական դաշտ։ Պաճառնից մեկը դայա, կաղաքական հիմքը, կաղաքական եմք, դա է, որտեղ քաղաքական հիմքը, քաղաքականության հիմքը, դա տնտեսությունն է, ռազմական կարևորությունն է, միջազգային հարաբերությունները, որտեղ մենք համ՝ թույլ ենք Թուրքիայի առմատ։ Իրավական դաշտում մենք ուժեղ կարող ենք լինել, եթե ճիշտ բանենք ոնց որտեղ դա էլ չենք։ Քանի որ մենք սխալ ենք շեշտադրումը կատարել, այսինքն մենք աշխարհին չենք կարողացել ցույց տալ, որ մեր խնդիրը հոգեբանական չէ։ Ի աշխարհին թվում է, որ հայերը նեղված են թուրքերից, որովհետև կոտորել են հայերին։ Ասում են, մի քիչ եկեք, ասենք, սիրաշայենք, եղբայրանան վերջանա գնա։ Երբոր դու, ես, երբոր էս Փորիքյան տխրավճակ արձանագրությունները ստորագրեցին, իմ կանադացին կնեց մեկը, շնորհավորեց, ասեց դե հարցը, ասեմ լսի դու մանրամասն, հետո է որ պատմեցի իրանք զարմացան, իրանք չեն բացման եթե ձեր մեջ կա տարածքային լուրջ խնդիր, ինչի՞ չեք խոսում դրա, այսինքն այս ամողջ խնդիրը, men չեն կարողացել աշխարհին ցույց տալ, որ այս ամողջի հիմքում այլ բան ա, ասենք մեզ չեն կոտորել զուտ կոտորելու համար Օննակ հոլոկոստը ստացեության տարբեր պատճառներ ուներ, այնթե ուներ տնտեսական գործոն կար հայերը ունեցած է քալելու, բայց այնտեղ երբևէ տարածքի խնդիր չի եղել, որտեղ ասես սփյուռքահ հայերին է այն կոտորում։ Ասենք Եվրոպայում ապրող հայերին, որոնց այնտեղ հողի հայրենիքի խնդիր չկա։ Մեզ կոտորել են առաջի հերթին, որտեվ մենք ապրում ենք մեր երկրում եւ մեզանից պետք էր մաքրել այդ, եւ եթե դուք նայեք Ամենադաժան Ամ սփանություններն ու կոտորածները եղել են Բուն արևմտյան Հայաստանի տարածքում, ովքեր են ֆրկվել Պոլսի հայերը, Իզմիրի հայերը, Մասամ Կիլիկիայի հայեր, այսինքն Հայաստանից դուրս, եւ երբ որ նայում եք այսօրэл համայնքների արկայությունը եւ 20 հական թվականներին, եթե օրնակ ֆրկվելա 100 հայ, այդ եղելա Սեբաստիայում, եթե ֆրկվելա 200, այդ եղելա Կեսարիայում, Ադանայում, Իզմիրում, բանոм, բայց ե արzurում չեն փրկվել, վանում չեն փրկվել։ Այսինքն իրենց սайլ ցույց է տալիս, որ առաջնային խնդիրներ հայաստանը մաքրել հայերից եւ տեր կանգնել հայ հայերի հայրենիքին, եւ երբոր մենք պաշտոնական քաղաքականություն են քրչակել եւ բազմաթիվ անգամ նախագահ հնչեցրելա, որ մեր նպատակն ա ցեղасմանության հետևանքների վերացումը, ի՞նչ դա առաջին հետևանքն է այդ նաձրկումը միջանց Հայաստանի Հանրապետ եւ որպես նախագահ Սերգ Սարկիսյանը ղարտավորակ 49-րդ հոդվացի իման վրա ՀՀ սահմանադրության որպես Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության երաշխավոր, քալեր ձեռնարկի վերա վերականգնելու համար տարածքային ամբողջականությունը, որովհետեւ ինքը Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության նախագահը չի սովետական հայաստանի սահմանները ինքը հայաստանի հանրապետության նախագահան, որի սահմանները լրիվ այլ են։ Որիշ բան որ այդ սահմանները մենք վերասկում ենք դրա մի փոքր մասը։ Միայն որովհետև մնացած մասը գravel են, բայց ինքը սարնակումա մնալ հայաստանի հանրապետության նախագահը, սարնակումա մնալ դեյյուրի տարածքների իրավատերը, այս խնդիրն էն է որ մենք։ Ուզում եմ ասեմ, եթե այս ամոչը մենք չբարձաստենք, աչքարեն սխալ կնկալի կոնֆլիկտի եույթունը Ասինքան ոնց որ բժիշկ եթե դու սխալ դիագնոզես անում, սխալ բուժում ես կատարում։ Այս բոլոր այն թուրքը որը ֆրկեց, ինքն է սխալ դիագնոզի հետևանքներն են։ Այն քաղցր դեղերն է, որոնք կան, չէ՞ դեղի տեսակ, որ առանձնապես չի բուժում, բայց այնց կողքից օգնում է, մի քիչ էլ քաղցր է, դրանք որպես կանոն լավ քաղցր դեղեր են, ծիրու։ Այդ ձև այդ միջոցառումներն է միջոցառումներա որոնք անում են այսպես քաղցել, լավ, հետո նման միջոցառումների մեջ չմորանանք, հսկայական գործոններից մեկը, բաղադրիչներից մեկը ֆինանսական բաղադրիչն է, ստացեական կաշարկն է Սա անուղղակի կաշառքա հաճախ այդ լրագրողներին, այդ հաստատական կազմակերպություններին, այդ մարդկանց, ովքեր ներգրավվում են, որտեղ իրանք սիրուն տանում են Ստամբուլներն ու Անտալիաները, իրանք ֆինանսավորում են այդ ամբողջանալ եւ ֆինանսավորում են հսկայական փողերով 100 հազարավոր դոլարներ են ստանում նման ծրագիր իրականացնելու համար։ Հսկանում եք։ Սա անուղղակի կաշառքա ասтелейց։